Յուլչյան Production-ը ներկայացնում է Յուլչյան Production. Լելի Անուշավանի Սարգսյանը ծնվել է 1954 թվականի հոկտեմբերի 30-ին Ախուրյանի շրջանի Մուսալյան գյուղում։ 1962-ից 1972 թվականներին ընդունել և ավարտել է Կիրովականի թիվ 12 միջնակարգ դպրոցը։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել Կիրովականի մանկավարժական ինստիտուտը և ավարտել մանկավարժության և տարրական կրթության մեթոդիկայի բաժինը։ Որպես մանկագավառ շատ բարձր գիտելիքներով, շատ համբերատարությամբ, մայրական ջերմությամբ նվիրված ուսուցչուհի է եղել, բայց ես չեմ ուզում բառեր ասել, ես բերել եմ շնորհակալագիր իր բոլոր տարիների սաների կողմից։ Տրվում է հավեր ռուսուցիչ Լելի Սարգսյանին 70-ամյակի կապակցությամբ բոլոր տարիների սաների կողմից։ Աշակերտներ կրթելու, դաստիարակելու դժվարին ճանապարհը դուք անցել եք գիտելիքներով, բարությամբ ու համբերությամբ զինված, ապրելով ամեն աշակերտի դժվարություններով ու ձեռքբերումներով։ Մանկավարժի կոչմանը հավատարիմ, ձեր մասնագիտությանը համահունջ որակների, աշխատասիրություն, հոգատարություն և մեծ ջանքերի շնորհիվ դուք ձեր սաների մեջ սերմանել եք բարին, առաքինին ու մարդկայինը և փոխանցել եք հասարակության ու հայրենիքին պիտանի լինելու մեծագույն պատգամը։ Եվ սա մենք փոխանցում ենք ընկեր Սարգսյան ջան, Սակահասյան, շնորհակալագիրը ձեզ, իմացեք, որ շնորհակալագրի մեջ 100-ից ավելի, 200-ից, 300-ից ավելի աշակերտների ցանկություն ու սրտի խոսք է։ Շատ լավ նախ մասնագետ, մեծատարով մարդ, հրաշալի ընկերուհի, կազմակերպիչ, եղել է կոլեկտիվի ոգին, ինքը կարողացել է ամեն ինչը շատ լավ ձևավորի, կազմակերպի ու միասնական լինենք։ Իրա երեխաների միջոցառումները, կազմակերպած մի միջոցառումները նվճացիրով իրատուն էր հրավիրում, պատրաստական, ընկերների, ընկերուհիների համար ամեն ինչին պատրաստ, մարդ ընկեր, լավ ընկեր, իրոք լավ ընկեր, կարողացել ենք իրա հետ կիսվենք, կարողացել ենք իրա հետ Իրանից ինչ-որ խորհուրդ ստանանք, ամեն ինչ արել է։ Հրաշալի մարդ է մեր Սարգսյան Լելին, հիմա էլ որ գալիս է, չգիտենք ոնց ենք հավաքվում։ Լելին է կեր, արագ հավաքվում ենք։ Իր հոգու շռայլությունը, իր հանգստությունը, իր համեստությունը, իր բարությունը, իր ջերմությունն ու ընկերասիրությունը փոխանցել է լիովին աշակերտներին և ինձ բախտ վիճակվեց աշխատելու նման դասարանում։ Երկար աշխատեցի 5-րդ դասարանից մինչև 12-րդ դասարան և այդ բոլոր տարիներին զգացվեց ընկեր Սարգսյանի շունչը, նրա հոգին, նրա բարությունը և ես վստահաբար կարող եմ ասել, որ իմ լավագույն դասարաններից մեկն է եղել 12-ի բն, որ ավարտեց, և 16 աշակերտ, առանց որևիցե բան ընդունվեցին բարձրագույն ուսումնական հաստատություն, և շատերը ընդունվեցին անվճար, այսօր էլ աշխատում են պատվով, փառքով և հարգանքով։ Ընկեր Սարգսյանի հիմքը, դրածը ես շարունակեցի վայելել, վայելել։ Ինձ շատ քիչ բաներ մնում անելու, որովհետև ինքը ձևավորել էր անհատներ, արդեն իսկ անհատներ, որոնք սիրառատ էին, ջերմ էին։ Երբ ես հիվանդ էի, երեխաները ու որոշ ժամանակ բացակայել էի, երեխաները եկան ու աստիճաններին այնպես փարվեցին, ու ես այդտեղ ընկեր Սարգսյանի այդ ջերմությունը տեսա, որովհետև բոլոր աշակերտները չէ, որ ջերմ են ու սիրառատ։ Ընկեր Սարգսյանը ոչ միայն աշխատել էր աշակերտների հետ, այլ նաև ծնողների հետ, ու ծնողները նույնքան հարգանքով էին, որքան և երեխաները, ու ինձ համար հեշտ էր այդ դասարանում աշխատելը, ու պետք է ասեմ, նաև լիդերների դասարան էր։ Ընկեր Սարգսյանը այն մանկավարժն է, ով հարուստ է ներքուստ, ումից կարելի է սովորել ամեն վարկյան, ամեն պահ,
Ես Ընկեր Սարգսյանի հետ շփվել եմ դեռևս աշակերտ ժամանակ, երբ իր դստեր հետ դասընկերուհի է եւ իրենց տունն է այցելում եւ տեսնում է, թե ինչպես է Ընկեր Սարգսյանը, ինչ մոտեցումով է մոտենում երեխաների դաստիարակությանը, ինչ հոգատարությամբ, ինչ ջերմությամբ, այնուհետեւ դարձա նրա գործընկերը եւ ես հետեւում էի նրա բոլոր քայլերին, որպեսզի կարողանամ վերցնել նրա բոլոր դրական գծերը։ Կարելի ասել, որպես ուսուցիչ կերտվելու իմ գործընթացում մեծ է եղել նրա դերը։ Որպես ավակ ընկեր առաջին հերթին իրենից սովորել եմ մարդկային բարձր արժեքներ, ընկերություն անել, սովորել, կարողանալ ճիշտ գնահատել դիմացինին, կարողանալ քո մեջ գտնել քո սխալները եւ այդ սխալների վրա կառուցել ճիշտը։ Հաճախակի Ընկեր Սարգսյանի հետ շփումը միշտ որևէ դրական գիծ, որևէ նոր բան ավելացնում էր իմ մասնագիտական աշխատանքային գործում։ Ես այն երջանիկ ծնողներից եմ, ում երեխան եղել է, ում երեխայի դասվար եղել է մեր սիրելի Ընկեր Սարգսյանը, եւ այնպես հիմնավոր ու ջերմությամբ լի կրթության հիմք է դրել, որի աղջիկը դրանից հետո ավարտելով դպրոցը, տարբեր քոլեջներ ու բուհեր ավարտելով այս պահին գտնվում է ԱՄՆ-ի Հարթվորդի համալսարանում, եւ այդ ընթացքի հիմքը, հիմնակարը Ընկեր Սարգսյանի դրած հիմքն է։ Նրա տված գիտելիքները, մայրական մոտեցումը, նրա ջերմությունը, այն հոգատարությունը եւ նրա մտավոր կրթությունը եւ ֆիզիկական վիճակին հիշում եմ այսպիսի դեպք, անհանգստացել էր Ընկեր Սարգսյանը, որ թելադրությունից ստացել էր 10 Մարիան, բայց արտագրությունից 2։ Անհանգստացել էր, որ այս երեխան ուրեմն տեսողության խնդիր ունի, ինձ հատուկ օգովթեց, որ ես գնամ ստուգեմ երեխայի տեսողությունը, եւ իրոք պարզվեց, որ կարճատեսության խնդիր կա, մենք զբաղվեցինք ու չխորացավ այդ խնդիրը։ Անգամ այդպիսի հոգատարությամբ, աչքից ոչինչ չվիրիպելով, ես այնքան շնորհակալ եմ ձեզ, Ընկեր Սարգսյան, խոսքեր չկա փոխանցելու, թե ես ինչ եմ զգում որպես մայր, որպես կոլեգա, ձեր մարդ տեսակի հետ առնչվելու համար։ Մեր սիրելի դասվար, լավ ուսուցիչ, նա կերտել է մեր երեխաների լուսավոր ապագան, նրա շնորհիվ մեր երեխաները դարձել են գրագետ ու հասարակությանը պիտանի մարդ։ Հիշում եմ, թե ինչ սիրով ու ջերմությամբ էր վերաբերվում յուրաքանչյուր աշակերտի, անկեղծորեն անհանգստանում եւ ուրախանում նրանց հաջողություններով։ Այսօր էլ ամեն մեկն իր տեղն է գտել կյանքում, որի համար մեր շնորհակալությունն ենք ուզում հայտնել Ընկեր Սարգսյանին։ Ես սիրով եմ հիշում ձեզ եւ սիրում եմ ձեզ շատ, կարոտում եմ ձեզ շատ, շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձի արդիվ, մաղթում եմ, որ միշտ լինեք այդպիսին, այդքան բարի, հոգով շռայլ, ձեր մասին լիարժեք կարող եմ ասել ռուսական բառով ուված շեդրը դուշա, ամենալավ բաներն եմ մաղթում, առողջ լինեք, ուրախ լինեք, ձեր հոգին խաղաղ լինի, ձեր թիկունքը ամուս լինի եւ թեկուս զանգի հողանցները հեռվում, լսեք ու ավետեն զանգի հողանցները ձեզ դեռևս երկար-երկար տարիների առողջ ու երջանիկ կյանք։ Վայելեք ձեր երեխաների երջանկությունը, արտանակները։ Ես գիտեմ, ինչպիսին դուք եք, այնպիսին էլ ձեր երեխա, այդ սերը դուք փոխանցել եք նաև ձեր երեխաներին, ձեր երեխաների դասերակությունը ուղակի անթերի է։ Եվ շնորհակալ եմ ամեն լավ բանի համար։ Ընկեր Սարգսյանը, որ գալիս է արցակուրդներին Հայաստան, նրա դեմքի փայլը, նրա ժպիտը, այդ ամենը տեսնելով մենք զգում ենք, որ իր երեխաները կարողացել են իրեն ծնողին վերադարձնել դեմքի ժպիտը, փայլը, ինքն ապրում է իր երեխաներով, իր թողներով, նրանց հաջողություններով, թող շարունակական լինեն այդ հաջողությունները, ու միշտ ձեր աչքերը, իր աչքերը յուրօրինակ էր փայլում, եթե ինք երջանիկ էր, փայլը երբեք չպակասի։ Ընկեր Սարգսյան ջան, իմ մայրիկի նաև սիրելի գործընկերուհի, շնորհավորում եմ ձեր ծննդյան տարեդարձը, մաղթում եմ կյանքում այնպիսի անուն, որ ձեռք եք բերել, այդ անունը մշտապես ավելանա
Եվ շրջապատված լինեք ձեզ սիրող, մշտապես հարգող, ջերմացնող, ժպիտ պարգևող մարդկանցով, որովհետև դուք ինքներդ եք ձեր շուրջը սփռում այդ ամենը։ Ու հպարտ եմ, որ եղել եմ ձեր գործընկերուհին և շատ բաներ եմ վերցրել ձեզնից, շատ շնորհակալություն ընկեր Սարգսյան ջան, շատ-շատ սիրում եմ ձեզ։ Եվ երջանկությունը, եւ հաջողությունը, եւ իրա միշտ այդ երիտասարդ մնալու ցանկությունը, կենսախին դա, մարդկային, ամեն ինչով, կրկնապատկվի, հարյուրապատկվի, մեր Լելին, մենք միշտ մեր սիրած Լելին տեսնենք։ Արևշատություն եմ ձեզ մաղթում։ Կուզեմ, որ այն բարիքները, որ քաղել եք ձեր աշակերտներից, որ տվել եք, նվիրել եք, հիմա այդ ամենը ձեզ ետ վերադառնա։ Ապրեք երկար, խաղաղ եւ անհոգ, վայելեք ձեր թոռնիկներին, երեխաներին եւ բոլորիս ձերն ու հարգանքը, ինչպես որ միշտ եք վայելել։ Շնորհավորում եմ ձեր 70-ամյակի կապակցությամբ եւ մաղթում ձեզ ամենաերջանիկն ու առողջ երկար տարիների կյանք։ Թեկուս կյանքում հեռու լինենք եւ մեկ-մեկու չհանդիպենք, ընկեր բառը լավ հասկանանք եւ դա երբեք չմոռանանք։ Իմ բարի, համբերատար, սրտակից ընկերուհի, մաղթում եմ առողջություն, երկարակեցություն, Լել ջան, համբյուրում եմ։ Իսկ հիմա սրտան շնորհավորում է իմ սիրելի ընկերուհուն, ցանկանում եմ նրան առողջություն, երկար տարիների կյանք, անամպ երկիր, վայելի իր ընտանիքի քաղցրությունը։ 1977 թվականից աշխատել է համարը 16 միջնակարգ դպրոցում, իսկ 1983 թվականից համար 25 միջնակարգ դպրոցում։ 44 աշխատանքային տարիների ընթացքում կրթել և դասավանդել է բազում սաների, որի համար արժանացել է մի շարք պատվոգրերի և շնորհակալագրերի։